Adică, dar în serie, o animație gigant, ce rămânea, ce faulați în apa urmă, în vertica, în gură, că ca o mână, da, se aplica copă. Din sau nu mai tehnica, am în el, să o desfătă, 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 să Zezabele avem, ochii cam negheri cu sechei, dar dacă aveți sechei atunci. Ne șelii ori și de tuci. A, dar urmă, așa de urmă. Ima, asemenea, urmă, ne Ասենք, որ կամոն համար ամաց, չեմ ասենք, որ ութ հավոգց է։
հարաբերական է, ու դուք կտեսնեք, թե ինչ կապա է ամենից։ Ես ընդորում ասեմ, որ չեմ կարող հասկանալ պաշտպանական միասնություն չունի իր պարտիկներում որպեսի, որտեղ մենք ասում ենք, որ դատական ինստիտուտի հետ արդյունքի մեջ է հարաբերական մյուս ապացույցները։ Եկել ասեմ, որ չէ, հիմա պետք է հարաբերական դրանք, ես համապարտիկ եմ բացնում դրանք է, որ պետք է հարաբերական ձայնագրառումը եւ միանգամից նաեւ ծննդյան այդ մասը, որպեսզի ամեն ինչ հստակվի։ Սակայն ուզում եմ այստեղ մի բան ասել, երբ որ բնակարանն ասում ամեն ինչ չի լեսվում, ոչ մի բան չի լեսվում, այս ապացույցները հասանելի են նաեւ պաշտպանական կողմին։ Այս ապացույցները ցանկացած սովորական համակարգի չօգտվելու բաժիններում շատ հանգիստ լսելի են, այսինքն պաշտպանական կողմը գոնե լսելա այդ ամբողջը, եւ եթե հիմա ուղղակի դատարանի դարիջում նկատի ունենալով ունեն դարձ նշանակով, որ պաշտպանական կողմը առնվազն եթե ցանկություն ունենա, չէր կարող դատեսել։ Ուստի ավելի դատարան, եթե միջնորդություն է պնդում եմ, կամ հետաձգեք, կամ այլ ապացույցներ սկսեմ հետազոտել, այս մասը, որը վերաբերում է դատարանությունների և ծննդյանը, դա թողնենք հետագա, եթե դուք պետք է կապահովեք։ Կամ հիմա հետաձգեք։ Պաշտպանական կողմը ստատիկ որոշում արդեն, որ ցանկանում է դատարանը յուրաքանչյուր համակարգման հետ կապված դասեն ձայնագրությունը, այսինքն այդ սպաշտպանական դատականությունը կներկայացվի, կփորձեք ձեռնարկել բոլոր հնարավորություններ, այսինքն ձեռնարկել բոլոր հնարավորություններ, որ հնարավորությունը դա վերաշարժվի ձայնագրությունը և ստելիվի դեր դատավարության բոլոր մասնակիցներին։ Այսինքն իմ համակարգիչը իմ միացված իդեալ սարքի չունի։